Բարև ձեզ սարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Հաշվի առնելով ասենց ասած հումանիտար դրությունը, այս հայտարարությունը մասնագիտական է։ Ինֆորմացիա է գալի, որ Արցախից փոքր խմբերով թողնում են, որպեսզի մարդիկ դուրս գան։ Նրանք կամավոր են դուրս գալի, թե ոնց, բոլոր դեպքերում բռնի տեղահանվածներ են։ Եվ ինֆորմացիան հետևյալն է, մոտավորապես ասենք 2000 հոգի գալիս են, հասնում են Գորիս կամ գալի հասնում են Հայաստանի Հանրապետության տարածք, սահմանն անցնում են եւ մոտ դրանց կեսը 1000 հոգի այնտեղ ճամբարում են պահում, այն մյուս 1000 հոգին ծրվում են Հայաստանով մեկ, ամեն մեկ իր հարազատի մոտ, կամ եթե մարդիկ տներ ունեն, ինչ-որ բան ունեն, գնում են իրանց։ Այսինքն 1000 հոգին մնում է, մոտ կեսը, բռնի տեղահանվածների մոտ կեսը մնում է ճամբարում, Սյունիքում, կամ վաղը մի ուրիշ տեղ ճամբար կսարքեն, մնում է ճամբարում ժամանակավոր։ Այն մյուս կեսը հենց գալու պահից ևեթ գնում է մի ուրիշ տեղ։ Հիմա ճամբարում ոնց կկազմակերպի պետությունը աջակցությունը, սպասարկումը այդ մարդկանց, օգնությունը, այդ ես չգիտեմ։ Ես գիտեմ այն մյուս 1000-ը կամ այն մյուս կեսը ժողովրդի, որ ծրվում է Հայաստանով մեկ։ Ես իրանց համար ուզում եմ հայտարարություն անեմ։ Հարգելի հայրենակիցներ, ես զբաղվում եմ բժշկությամբ, պրակտիկ բժշկությամբ, ունենց ոչինչ զբաղվում եմ։ Ես միայնակ չեմ, մենք ունենք մասնագիտական կոլեկտիվ, ես հիմա ցույց եմ տալիս իրանց։ Խնդրեմ, մենք ունենք մասնագիտական կոլեկտիվ, գաստրոէնտերոլոգներ Սյուզին, գաստրոէնտերոլոգ Անին և Անահիտը իմ օգնական դեղագետ։ Հիմա նայեք, մենք հայտարարում ենք հետևյալը, բոլոր արցախցիները, բացառապես բոլոր արցախցիները, ովքեր բռնի տեղահանվել են, ովքեր այս օրերին գալիս են ու դեռ գալու են Հայաստան, մեզ մոտ կարող են 100%-ով անհատույց անցնել բժշկական սպասարկում։ Դա ինչ է իրա մեջ ներառում։ Սոնոգրաֆիա, որովայն, վահանագեղձ, գաստրոէնտերոլոգիական ծառայություններ, դա լյարդի, ենթաստամոքսային գեղձի, ստամոքսի աղիքային հիվանդություններն են։ Այս բոլոր հիվանդություններով մենք աշխատում ենք, դիագնոզում ենք և բուժում ենք։ Մեր հեռախոսահամարն է, ուշադիր, 091-99-22-17, ես վերնագրի մեջ հեսա հեռախոսահամարը կգրեմ։ Մենք էսպես թե էնպես սովորաբար ծանրաբեռնված ենք աշխատում, սովորաբար մեր մոտ զանգեր հերթագրումները շատ են, բայց բոլոր դեպքերում մենք մեր աշխատանքային օրը կերկարացնենք, սովորաբար միջև 2-3 ենք աշխատում, հիմա կաշխատենք ենթադրենք միջև 5-6, սովորաբար սկսում ենք ժամը 10-ից առավոտը, հիմա կսկսենք ենթադրենք ժամը 9-ից, ո՞ պետք եղավ ժամը 8-ից կսկսենք։ Զանգում հերթագրվում եք, ներկայանում եք, ասում եք, որ դուք Արցախից եք, ելն դե մանրամասը պետք չի ասել, ուրիշ էպիցետներ, ինչ-որ լրացուցիչ ինֆորմացիա պետք չի, մենակ ասում եք, որ դուք Արցախից եք, ասում եք, որ Մանասյան Հայկը մեզ հրավիրել է, ես ձեզ չեմ ասում եկեք ես ձեզ լավություն անեմ, ես ձեզ չեմ ասում եկեք ես ձեզ ձրիկը բուժեմ, դրա մասին չի խոսքը, ես ձեզ հրավիրում եմ, որտեղ ես 9 ամիս ավել, քանի ամիսը, 10 ամիս, դեկտեմբերի, 10 ամիս այդ մարդիկ բուժ, նորմալ բուժօգնություն իրանց հասանելի չի ելել, նորմալ բույս սպասարկում իրենց հասանելի չի ելել, հետևաբար ընդ լիքը կուտակված հարցեր կան։ Մենք զբաղվում ենք բացառապես չափահաս անձանցով, այսինքն 18 տարեկանից վերև, բացառապես 18 տարեկանը լրացած ցանկացած արցախցի, որ եկել է Հայաստան ու ճամբարում չի, այսինքն ընդհանրապես պետության ուղղորդված խնամքի տակ չի, մենք մեր պարտքն ենք կատարում, ուշադիր, լավություն չենք անում, մեկը իրան վատ չզգա, որ գիտես ինչ կան, դե մի բան տենց լավության կարգով անում են, մի քիչ ինքը օգտվի թե չօգտվի, լավություն չենք անում։ Ես անձամբ ու մեր աշխատանքային կոլեկտիվը, մենք պարտք ունենք իրար նկատմամբ, մարդս մարդով ա մարդ, վաղը իմ հետ կարա սենց խնդիր լինի, կամ չգիտեմ երեխա ժամանակ կամ երիտասարդ ժամանակ լիքը սենց խնդիրներ իմ ու իմ ընտանիքի հետ ա եղել, ու ես միայն երախտապարտ կլնեի, եթե իմ դիմաց կանգնած լիներ մեկը մարդ, ով հասկանում ա, որ մարդս մարդով ա մարդ, մենակ մարդը ոչ մի բանի պետք չի։ Հիմա մենք մեր պարտքն ենք կատարում մեր հայրենակիցների առաջ, և անհատույց առանց որևիցե բանի հրավիրում ենք
խնդրում ենք, որ դուք գաք։ Մենք չենք ասում, եկեք մենք ձեզ լավություն կանենք։ Ոչ։ Դուք ինքներդ ձեզ լավություն արեք, մեզ էլ լավություն արեք, մենք մեզ լավ զգանք։ Եկեք, այդ աշխատանքը մենք կանենք։ Կրկնում եմ, սոնոգրաֆիա, էխո, ուզի, որովայն, Վահանագեղձ, պարանոց, բոլորին անխտիր, մարսողական համակարգի հիվանդություններ, ստամոքս, կերակրափող, աղիներ, հաստաղի, պրոկտոլոգ չեմ, գեմարոյի համար չգակ, պրոկտոլոգ չեմ, որովայնի ցավեր, էլ ինչ ասեմ, մնացածներ ինչ-որ խելքս կտրում է, իշքանով որ կհասկանանք մեր կոլեկցիվում, իշքան որ մեր մասնագետները բավականին ուրեմն գրագետ են, բավականին թարմ ինֆորմացիայով, որովհետև իրենք բժշկությունը արդինատուրան նոր են ավարտել եւ արդեն միասին ենք աշխատում, հա բոլոր քեյսերը, բոլոր դեպքերը միասին քննարկելով աշխատում ենք։ Եկեք ժողովուրդ ջան, ինչքան մեր հնարավորությունների սահմանում է, մենք կանենք։ Խնդրում եմ, այս վիդեոն, եթե գիտեք հարազատներ, որոնց կհետաքրքրի, այս վիդեոն ուղարկեք իրանց, ու պարտադիր չի տարածեք։ Այսքան ժամանակ ես իմ մասնագիտական համարը, աշխատանքային համարը երբեք եթերով չեմ տվել։ Երբեք։ Ու ասեմ ժողովուրդ, կարող է զանգեք, ձեզ չպատասխանեն, մենք հետ կզանգենք։ Կարող է զանգեք, չգիտեմ, զանգերի քանակը չստացի, մենք ձեզ հերթագրենք, ասենք, օրինակ 27-ի զանգեք, մենք ձեզ ուրբաթ հերթագրենք։ Դա կախված է նրանից, որ կրկնում եմ, բավականին հագեցած է աշխատանքային օրը, իսկ հիմա շատ ավելի հագեցած է լինելու։ Կփորձենք այդ ամեն ինչի տակից դուրս գանք, միչեւ տեսնենք մի լույս բացվի վրաներս։ Եղավ, բոլոր արցախցիներին 091-99-22-17։ Եթե կլինեն սուր ցավեր, անհետաձգելի վիճակ, այդ դեպքում կընդունենք շուտ։ Եթե դուք ինքներդ տեսնում եք, որ սա հնուց եկած պրոբլեմա, ու այնպես չի, որ ես մի օր, երկու օր ավել պակաս բան ա փոխում, խնդրում եմ այդ դեպքում կհերթագրվեք ըստ պլանի, հա, պլանային կարգով։ Իսկ ումը որ ավելի թարմ պրոբլեմա, ավելի ինտենսիվ ցավեր են կամ ավելի ինտենսիվ սիմպտոմներ են, այդ մարդկանց կընդունենք ավելի շուտ։ Թերևս այսքանը, հարգելիներս, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։ Հա, մենք աշխատում ենք Զեյթունում հասցնել, Անահիտը ձեզ կուղարկի։ Մենք աշխատում ենք Զեյթունում, Զեյթունում ա գտ, Զեյթուն, Երևանի Զեյթուն թաղամասում ա մեր աշխատանքը։ Եթե մարզերից եք, ձեր ու մոտ, որ դուք Ապաստան կամ Օթևան եք գտել, կամ եթե ձեր տունն ա մարզերում, ապա այդ դեպքում պետք է գաք Երևան, ժողովուրդ ջան։ Հա։ Ну, այսքան էլ ինչ ունեմ ասելու, հուշեք։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։ Անահիտը, որ զանգեք, հեռախոսով ձեզ հասցեն կուղարկի։ Հասցեն կուղարկի, պետք է շենքի նկարնել կուղարկի, որ դուք գաք այստեղ շուտ գտնեք։ Եղավ։ Առողջություն ձեզ, համբերություն, Աստված մեծ է, մի լույս կբացվի։